հրաշք լուր Ամերիկայից, տեսեք ինչ ապտակ հասցին Բաքվին ու Անկարային ԱՄՆ-ից հենց նոր։ ԱՄՆ զինված ուժերի հարցերով հանձնաժողովը կքննարկի Ադրբեջանի և Թուրքիայի ռազմական հանցագործությունները։ ԱՄՆ Ռոդ Այլանդի նահանգի սենատոր Ջեք Ռիդի նախագահությամբ սենատի զինված ուժերի հարցով հանձնաժողովը կքննարկի Ադրբեջանին և Թուրքիային վերաբերող հարցերը։ Այդ մասին Twitter-ի էր էջում հայտնել էր Հայդատի հանձնախումբը։ Կքննարկվի 3 հիմնական ուղղությունները։ ԱՄՆ-ի կողմից ռազմական օգնության դադարեցման, թուրքական ԱԹՍ-ների կիրառման հետաքննության, ռազմական հանցագործության զեկույցի պատրաստման հարցը Twitter-յան միկրոբլոգում հրապարակել է Հայդատի հանձնախումբը։ Ինչ են պայմանավորվել Մինսկի խմբի համանախագահները։ Հայտարարություն Փարիզից հետո։ ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահները համատեղ հայտարարություն են տարածել նոյեմբերի 10-ին Փարիզում Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների հետ հանդիպման վերաբերյալ։ Համանախագահների տարածած հայտարարության մեջ նշվում է, որ նախարարների հետ հանդիպմանը շարունակվել են քննարկումները, որը սկսել էին սեպտեմբերի վերջին Նյու Յորքում, ՄԱԿ ասամբլեայի օրերին։ Համանախագահները նշում են, որ քննարկվել են լարվածության նվազմանը ուղված միջոցառումների և հետագա քայլերի հարցը, ինչպես նաև ռեգիոն համանախագահների այցի առաջարկը։ Ուշադրության է արժանի այն, որ համանախագահները համատեղ հայտարարության մեջ նշում են, թե քննարկվել է նաև նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության կատարման ընթացքը։ Այդ հանգամանքը ուշագրավ է այն առումով, որ եռակողմ ձևաչափի օրակարգը փաստորեն գտնվում է նաև համանախագահ եռյակի աշխատանքի օրակարգում։ Այլ կերպ ասած, կա համանախագահների և եռակողմ ձևաչափերի օրակարգի որոշակի ներդաշնակեցում, իհարկե պայմանական հարաբերական իմաստով։ Համենայն դեպս փաստ է, որ համանախագահներն են նաև այդ հարցը քննարկում կողմերի հետ, այլ ոչ միայն նոյեմբերի 9-ի, այսպես ասած, միջնորդ Ռուսաստանը։ Միաժամանակ ուշադրության արժանի հանգամանք է այն, որ համատեղ հայտարարության մեջ խոսվում է մարդասիրական հարցերի լուծման հարցում առաջընթացի հասնելու կարևորության մասին, կոչ անելով կողմերին ապահովել մարդասիրական միջազգային կառույցների անխոչընդոտ մուտքը։ Իհարկե, այստեղ հարց է առաջանում, թե ինչու են համանախագահները դարձյալ առաջնորդվում հավասարության նշանով, եթե ակնառու է, որ մուտքը խոչընդոտում է Բաքուն, և այդ առումով նաև հարց է առաջանում, թե արդյոք համանախագահների համատեղ հայտարարության մեջ ասվածը նշանակում է, որ Փարիզի հանդիպմանը չի արձանագրվել որևէ առաջընթաց այդ հարցում, այլապես հայտարարության մեջ տեղ չէր գտնի այդ դրույթը։ Միաժամանակ հատկանշական է ևս մի հանգամանք. հայտարարության մեջ ըստ էության գերակշռում է մարդասիրական հարցերի օրակարգը։ Սա այն մոտեցումն է, որ Ռուսաստանի հետ պատերազմյան դիրքորոշման հիմքում էր, Մոսկվան էր պարբերաբար նշում. նախ պետք է լուծել մարդասիրական հարցերը, որից հետո կլինի քաղաքական օրակարգի ավելի նպաստավոր միջավայր։ Արդյոք համանախագահ մյուս երկրները ևս հանգել են այդ մոտեցման, և դա կարող է լինել իրավիճակի վերագնահատման, թե համանախագահների միջև որևէ լայն պայմանավորվածության արդյունք։ Ես մի հատ ֆորմուլա ունեմ, որ 40 տարի առաջ դուսը մեկը, և երևի հայերի կավելի շատ ասել։ Մեորից կոնֆիրմեշն։ Շնորհակալություն լրիվ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ձեզ, որ դուք ինչ որ մենք նախատեսել ենք, դուք որակով ծակեցեք։ Առանց ձեզ են չեք արած։ Когда открывали детский сад, он еле-еле сдержался. И вот он сказал, видимо, мы свою родину любим больше вдали, чем те, которые живут внутри. Это был патриот своей родины. Как еще можно любить родину, как Левон Кургенович? Главная его цель была, чтобы родина была сильная, чтобы нам вернулся Арарат, чтобы мы объединились, значит, Арцах и Армения, чтобы была одна страна и так далее, чтобы люди возвращались в Армению. Он научил нас этому, что не надо жить и работать ради денег и ради своего личного богатства.
надо жить ради чего-то другого. Для того, что не приносит ему никакой прибыли, он, как ни странно, был готов разбиться в лепешку. Он говорил, все, что я делаю, это мой генетический долг. Это мой национальный долг. Это как бы его фраза личная. И он говорит, я это отдаю дань своим предкам и своим генам. Он отдал своей родине абсолютно все. И готов был отдать ей все. Он был заряжен на энергию, на азарт, на авантюру, на все, что угодно. И главное, что все это было дико талантливо. Талантливо. Он очень любил жизнь, он очень любил женщин. Многие называли Левона человеком-праздником. Я посмотрел на него такой немножко слабенький в Москве, немножко, так сказать, требующий какой-то зарядки, потенциала. И он говорит, нет, давай поедем в Карабах. Мы ехали в Карабах, вот он со своего вертолета выходил, и я за ним уже угнаться не мог. В нем включались какие-то силы, которые были связаны с тем, что он вступил на свою родину. Наверное, Арцах не имел такого человека, который столько вложил. Романтический миллионер, вот кто он был. Человек, который все время помогал всем. Драгомар октакар линел март тесакин март арарацин мед баваканичунец. Его волновала чужая боль больше, чем своя. То есть сострадание – это была главная его вообще трагедия в жизни. Он чувствовал боль всех вокруг. Он хотел, чтобы армяне жили мирно на этой земле. Он всегда был великим послом Арцаха и Армении в целом, и армянского мира. Я одним словом скажу, он настоящий мужчина. По всем вопросам. Вы понимаете, это ненормально, когда власть не может дать вразумительные, внятные объяснения вполне конкретным обвинениям. К примеру, почему на третий день войны было остановлено составляющие мобилизации, предполагающие пополнение действующих вооруженных сил? Почему премьер-министр не принял предложение российского президента 19 октября? Между тем, на четвертый день войны он уже знал о том, что война будет проиграна. Он имел письменное заключение генерального штаба о том, что война, которая ведется, вероятнее всего, не вероятнее всего, а определенно будет проиграна. Это не просто пустые заявления. Это сообщение о преступлении, которым должна заниматься прокуратура и следственные органы.